Սիրելի հետևորդներ, ձեզ ասում ենք բարի կեսօրն անց։ Գիտեք, որ գտնվում ենք Երևանում։ Եկել ենք, մի քանի գործ ունենք։ Օ, էս ուր գնաց։ Ու գործերից հետո էլ չեմ մոռանում իմ էն սիրուն տղուն տանեմ, իր ժամանակը հետաքրքիր անցկացնի, քանի որ ունեմ լավ ծանոթներ, լավ ընկերներ, ինձ հարազատ ընկերուհի, կարելի ասած, ու էլ ավելի լավ մարդ, ընկերուհին մի քիչ էլ չեմ ուզում օգտագործեմ, հարազատ ու լավ մարդ, պայմանավորվել ենք գնանք գազանանոց, կենդանաբանական այգի, եկել ենք, շատ անգամներ ենք եկել, բայց վերանորոգումից հետո չենք եղել, միշտ Ռիո Մոլ ենք գնացել, ու այսօր Ալեքսին հարցնում ենք, ասում ենք կենդանաբանական այգի գնանք, հա, մեկին սախնի, կենդանաբանական այգի գնանք, թե ուրիշ մի լավ տեղ, Ալեքսն ասաց կենդանաբանական այգի, դե որ ասավ, ցերեկվա շոգին ու տապին կենդանիները քնած են ելնում, գիտեք, 5:30 է այս պահին, քանի որ այդ մասիվում ենք գտնվում, մասիվից այնտեղ 10-15 րոպե ճանապարհ է, սիրելիներ ջան, այնպես որ գնում ենք, գնում ենք կենդանի, հա, ավտոբուսի, կամ էլ չէ, ավտոբուս ենք նստելու։ Ես 5 համար եմ ուզում։ Հա, 5 համարը կնստենք, մասիվից ենք գնում, կարող ենք գնանք և ավտոբուսով, և տրոլեյբուսով, եթե ավտոբուսով եք ուզում, 5 համար, եթե տրոլիկով մեկը։ Ես կհարցնեմ մարդիկ։ Ես ուզեցի, որ այսօր գնանք ավտոբուսով, արի Ալեքս ջան։ Ես կուզենայի Եղանակը հով ա, զով ա, լավ ա, մենակ Աստված տա անձրև չգա։ Ես սիրում եմ։ Մարդ կա, կասի, վայ, հոտ ա, էս ա, էն ա, ամեն ինչ, բա եթե կենդանի ա, կենդանու հոտը պիտի լինի։ Շատ մարդիկ կան, որ խուսափում են, չեն գնում էս կողմ, էն կողմ, բայց թե չէ, մենք գնում ենք, քանի որ արժե գնալը։ Ես կուզենայի 5 համարը գնայինք, 5-ով գնայինք։ Մենք էլ մեր հոգու խորքում մեր ծնողների երեխեքն ենք, չէ՞։ Կոնկրետ ես էլ ինձ շատ լավ եմ զգում, շատ մանուկ եմ զգում, գնում եմ ու էլ ավելի լավ եմ զգում, երբ որ Ալեքսս իրան շատ ոգևորված ու լավ ա զգում։ Հիմա ինձանից էլ են, որ ասում ա, երկու ոտը առաջ ճանապարհ ա ընկել դեպի կանգառ, իրոք տենց ա, Լիլիթն ասեց, արդեն ինքը տրանսպորտի մեջ ա։ Տրանսպորտի մեջ ա։ Երեխեք, այնքան ուրախ եմ, որ մեր կյանքում կան լավ մարդիկ, ում հետ շփվում ես, հաճելի ժամանակ ես անցկացնում։ Չգիտեմ, մենակ մարդը։ Էսենց որ ասում եմ, հետևորդներից գրել էին, բա որ մենք ամուսնացած չենք, մարդ չենք, էդ տեսակով չէ, սիրելիներ ջան։ Կապ չունի ամուսնացած ես, ամուսնացած չես, ինչ ես, ոնց ես, բայց որ մենություն սիրես։ Այ էդ իմաստն եմ ասում։ Չեմ սիրում մենակությունը, ատում եմ։ Այնպես որ ճիշտ ա, պահեր կա, որ ուզում ես մենակ լինես, լավ լինես, քո մտքերի հետ լինես, մտքերիդ ու աչքերիդ ազատություն տաս, բայց, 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 ինչևէ, իջանք։ Այս ճամփեն այսօր մաշեցինք։ Իրոք մաշեցինք։ Այնց հավեսով հովա, կենդանիներն են, հուսամ քնից արթնած կլինեն։ Այս փղիկին եմ շատ սիրում, գետազին էլ ա հավեսով, մի խոսքով, սիրելիներ ջան։ Չհամբերի։ Այդքան մի բան։ Կանգնի։ Ոչինչ։ Ոչինչ։ Опять կանգ։ Սիրելի հետևորդներ ջան, եկել ենք գազանանոցի դիմաց, հիմա իջել, անցումով, որ անցնենք, լավ կլի, չգիտեմ ձեր մոտ էլ ա տենց թե չէ, ես այս անցումներից մի տեսակ սարսափում եմ։ Այ, այս ընթացքում հասցրի էլի ուրիշ հավես լիքը գործեր արի, օրվա վլոգում կտեսնեք, իսկ այսօրվա այս վլոգը առանձին եմ նկարելու։ Նկարելու, այլև տեղադրելու։ Օպա, Ալեքսս ոգևորված գնում ա։ Սպասի։ Մամա, այ մամա։ Մենք եկանք, հայտնվեցինք ստեղ, իջի։ Սենց։ Հա։ Լիլիթը ինչպես միշտ պարտաճանաչ, ժամանակից շուտ եկել սպասում ա մեզ սև շորերով էր, եթե ճիշտ նկատեցի։ Այ, տարօրինակ հոտ ա գալիս տեղից։ Այսինչ հոտեր չգիտեմ։ Գնա։ Կարամ անցնեմ։ Բետեղ տուր որ անցնեմ։ Մի հատ էլ նունն ա թաղալի։ Շատ-շատ բարև ձեզ։ Լավ եմ։ Լավ ենք։ Լիլիթ, իսկ կենդանիները փակ են։ Զարթնած կլինեն։ Մուտքից հետ փոխել են, չէ՞, տես դիզայնը մուտքի։ Վերջի։ Այսի ասենց փիս հոտ։ Ես հիշում եմ, այս վերևի այս բաները չկար, չէ՞ Լիլ։ Այն կենդանիների նշանները գրածի մեջտեղ։ Չեմ հիշում ճիշտ, Չկար։ երևի չկար, հա։ Գնացինք։ Մամա ջան, ասում ա, ես ուզում եմ կենդանիների մոտ։ Հա։ Գնում ենք։ Լիլիթ, այ Լիլիթ, կարող անես։ Կարող եմ մի հատ կապ Կապ։ Կապիկ։ Օխա։ Տես մարդը։ Հմի են, չէ, գալի։ Չէ, հույս ունենանք չտի գա։ Հարամանի։ Այսքան տեղը ոնց որ հեչ Երևան չլես, այնքան ծառ կա, խամով ընկա։ Մեր մանկության ժամանակ այնտեղից էր ասի։ Ստեղից։ Այնտեղից, այնտեղից։ Մուտքի մոտից, չէ՞։ Հմի են վերևից պետք է առնի, չէ՞։ Այ այնտեղ հրը։ Լիլիթ, իմ սիրուն ավտոբուսներ են։ Ստեղ գիտես, Լիլ, 10 տարի առաջ այ այն անկյունում նկարվել ենք ես ու տղես, տղես պուճուր։ Հա։ Տենաս, իրոք, իրոք։ Տենաս կա հմի էլի այդ պապը։ Այն որ ակնթարթային նկարներ են տալի։ Այ այդ վաղտ։ Նկարը տվել են։ Հա, ահա, ահա։ Որ իրան բերել ես, հրավիրել ես։ Ահա։ Վարդեր։ Էս էլ ա սիրուն։ Ահա։ Ջուր։ Вода։ Мы делали видео. Բերեք ես էլ մի կողմ։ Սենց մի ցայտ աղբյուր էլ Երևան պարկը մտնի էլի։ Չէ՞ էլի։ Ասում եմ, սենց մի ցայտ աղբյուր էլ Երևան պարկը մտնի։ Բայց չկա։ Ուր են։ Վերև տենք գնա։ Էն աջ կողմը մոցերն են։ Հիշում ես, Ալեքս։ Ասում էր, վայ մամա ջան։ Վախում ես։ Հա, չենք մտնի։ Ես կմտնեմ։ Էդ հետո, Ալեքս։ Գնանք կենդանիներին նայենք։ Կարող եմ մի կենդանիներ Վախ։ Շատրվաններ։ Սիրուն, սիրուն։ Օխ։ Ստեղ քաղցր բամբակ, տենց բաներ էին ծախում։ Այ այդ կողքը, այ այդտեղ։ Հիմա երևի ներս է։ Երևի։ Էն է բուժկետ։ Նկարվում են երեխեքը։ Չխանգարենք։ Վայ, ինչ հավես է, առույգը մառույզնի։ Էս հաստատ չկար։ Մենք չենք տեսել։ Ես ինչ արշավոց եմ մարուզի։ Բա, Ուզենա ես եկտայ։ Ստեստով սառնենք ահա, ու մտնենք։ ու մտնենք։ Իրիկական էին խետումը։ Այ Ալեքս, կանգնի մի հատ քեզ նկարեմ էդի, էլի։ Էս մեր տոմսերը։ Դիր QR-ը։ Վազի, գնա։ Գնացիր, всё։ Չէ, սպասի, բա ես։ Всё, էս էլ ես։ Գնացինք։ Այն ժամանակ այս կողքի վրա թռչունները, հիշում ես, Ալեքս, որ տատի հետ եկել էինք։ Այս մասմբադիկներ կային, հիշում ես, թե մոռացել ես։ Հիշում եմ։ Հիշում ես։ Պապա, Հոգոր, խառն ենք, խառը, հոգոր։ Վայ, էս ինչ էր։ Էս ինչ էր, ձուկ, Ալեքս։ Ձկնիկներ, հրեն։ Ես հեռվից հեռու տեսա։ Հրես, ձկնիկներ։ Ձկնիկներ։ Էս օձերի համար պահում ենք, չէ՞։ Բաքունը ինչ արի։ Բա իմը։ Անիմն է քեզ տամ։ Բիբի։ Այ բիբի։ Նայեք։ Կարապ։ Նայ, Ալեքս, էն է կարապ։ Ահա, կուզենայի լավ կարապ ունենալ։ Հələ ձկներ։ Էլի մի հատ է կարապ։ Նայում ես ինչ սիրուն է, Ալեքս։ Հրանայ ոնց են կերակ։ Հա։ Հա, թե կորա։ Հա։ Բիբի, մի կապիկ կորա։ Դու կապիկի կողմնակիցն ես։ Ալո։ Բարի օր, բան չկա, մամ, եկել ենք գազանանոց։ Տամ զանգակիդ։ Ան։ Այն ոնց է Հատիկներն է սև։ Վայ, այս ձգին լի սպիտակ է։ Մի խմիր էլի խոսակցությունը։ Խոսակցությունը, Հա, լավ է։ Հա, լավ է։ Ոչ, ոչ։ Որտեղ։ Կեդրոնական այգի։ Ահա։ Կեդրոնական այգի։ Հա, դետամ ձուկ ենք նայում ու կարապեր ենք տեսել։ Ասում եմ, հիշում ես, որ տատի հետ եկել ենք, ոնց որ թե չէ, չհիշեց։ Չհիշեց, նենց սիրուն սարքել են։ Հա, շատ։ Հետաքրքիր ձկներ կան, ընդով էս ձկները չկային, մամ։ Հա, այդ հետո, հետ գալուց կտենանք, նոր ենք մտել։ Բա։ Չէ, լավն է։ Բա։ Հա, լավ։ Ալեքս։ Հրեն արջը, Ալեքս։ Արջը հրեն, Ալեքս։ Վախ, արջը։ Զարթնել են կենդանիները, ուխտի։ Տեսար դու, Ազիզ, հա? Շո, ընտիր։ Ընտիր։ Հա, այդ էի ուզում։ Հրեն, Ազիզ, տեսա՞ր։ Ախ, էս անձրևակաթը։ Ոչ, մամա, անձրև։ Իրի։ Արի, Ալեքս, արի, նայ։ Տեսա՞ր, տեսա՞ր։ Կյանքս։ Всё, գնացինք։ Մամա, Հա, ջան, ասա։ Մի հատ կուզես, սա քեզ հետ դες վերցնենք տանենք։ Օ։ Էս իրանց տունը։ Դու էլ վիդեո հանես, հալի։ Մի հատ կնկաս ուղարկես էլի։ Ոխ։ Աչուկ։ Նկարեցիր, հրապույր ես։ Օդն էլ ա լավը, չէ՞։ Իրի։ Այսինքն էս մի բնում, էս մի արջն ա։ Չէ։ Բա ուր են։ Մեծացրել են տարածքը, որտեղ վեր Հա։ Այսինքն եթե երեք բուն ա, երեք արջ, հա՞։ Էն անգամ որ ես եկա, երեք հատ կար։ Արջուկ ջան, հլա մոտիկ արի քեզ տենանք, էլի։ Ջան, հլա մի հատ մոտիկ արի։ Նենց էլ հավեսով գնում ա ու հետ գալի։ Հրեն, հրեն։ Ուր ա։ Բանը է, նեղանում ա, գնում ա, գնա, նեղացած ա, գնում ա, գա։ Երիտ։ Մի ուր գնա։ Վերև։ Այ, այ, գնաս։ Հրեն, աղջը։ Հլա ինչ լավն ա։ Հլա, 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 հլա։ Հլա։ Վախ, վախ, վախ։ Մի բան Ալեքսս գտավ երկրորդ պառկած արջուկին։ Էն մեկը, բայց գնաց։ Էն գնաց։ Գնա։ Հրեն։ Ահա։ Էնքան ա հարցրել, աղբորիցս հետ հարցնում ա, քեռի, ձեր մոտ ոզնի կա, քեռի, ոզնին ինչ ա անում։ Ես գիտես ում եմ ուզում տենամ, Լիլ Դինոյին, դինոզավրին։ Չէ, գետաձի, խի Դինո ասի։ Էս թազա ա, չէ՞, էս չկա։ Առույգներին, հա։ Հետ գալուց գանք, թե մի գնանք։ հետ գալուց տես փոխել են ձևը։ Ահա։ Չի կամոքրագույն պալատի։ Գնաց տեղով կալը։ Տներին հլա ինձ սիրուն ա, վայ, Աստված։ Շատ սիրուն ա։ Շիկամոխրագույն ինչ էր։ Քնած է, արի։ Հա։ Նույն փիղն ա տնաս, թե։ Եկ ետ չնստենք, գնանք, հա։ Հա, ոգևորվել ես։ Հրես, Ալեքս, արի եղնիկին տես։ Ուրա։ Խոտ ա ուտում։ Ուրա։ Եղնիկ։ Եղնիկ, հո Լիլիթ։ Հրա մի հատ քո հայախոս ա։ Ալեքս, թող Լիլիթը իրա համար նկարում ա։ Ալեքս։ Այ դու քունը կբերեիր, տղա։ Ոնց բերեի, բա որ ճարպ է։ Ահա։ Վայ, եղնիկ չէր։ Նյալա։ Նյալա։ Հետո ես տեսա, որ սա եղնիկի նման չի։ Կաթնասունների դասին ա։ Երկսմբակավոր։ Ա։ Գնանք, տարածքը տեսահսկվում է, շատ ուրախ ենք։ Չափից շատ։ Եղեք, կարևորը մաքուր, մաքուր է։ Թափռտած չի։ Տնակները, ասեք, որ հավես ա, չէ՞։ Թութը, թթի ծառը, թթենին, խնդրեմ։ Ուզում եմ պայուսակս մի հատ փակեմ ու հանգիստ ճամփա գնամ։ Այս կողմերում նկարել ունենք, այստեղ եղնիկներ։ Ալեքսս կերակրում էլ էր։ Տենց նկարներ ունենք։ Տենամ հմի եղնիկն ա, թե ուրիշ բան ա։ Լիլը, տեղ եղնիկ ա, թե ուրիշ բան։ Եղնիկն ա, տեղը չի փոխվել ուրեմն։ Էն մի կողմը էլ գետաձին պետք ա լինի։ Վախ։ Էլա։ Էլա։ Վայ, էն փոքրին։ Ալեքս, դու էս պուճուրին տեսել ես։ Հա, բալա։ Ջան։ Հիշում ես, որ իրանց ադիբուդի էիր ուտացնում։ Խոտ են ուտում։ Չէ, պետք չի։ Չի կարելի, Ալեքս ջան։ Դեր անջատեմ, խոսանք։ Դե կանք չի։ Եղնիկ, եղնիկ, այ եղնիկ, ո՞ւր ես գնում։ Եղնիկ, այ մի հատ հրա քեզ սիրեմ։ Վայ, պապա ջան։ Եղնիկ, այ, Նայ։ այ։ Չես կարա։ Լիլի։ Վախ, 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 վախ։ Վախ, վախ, վախ։ Հելա ինչքան շատ են իրանք։ Ահա։ Գնաց խոտի հետևից, նայ։ Հավես է։ Մենք սա էստեղից չգնացինք աչքս։ Դե համ շատ կենդանիներ կա, պիտի նայենք։ Բա։ Ես եմ իրանց կերակրում։ Հա։ Всё, գնացինք, արի։ Լիլիթ, այս Արի։ խոտերի մի հատ կերակրեմ։ Վերև գնանք, թե կողք, Լիլիթ։ Վերև։ Գետաձին որտեղ Էս կողքը առնեմ։ Ալեքս, արի գնանք գետաձի ունտենանք։ Ես հիշում եմ, որ այ այնտեղ էր գետաձին։ Նոր ես եկել ու մոռացել։ Լավ է։ Նոր չէ, մի երկու տարի առաջ։ Даже երեք։ Այդպես իրար հետ ենք եկել, ուղղակի իրար չենք ճանաչել։ Կարող։ Այ ընդի մեջ կտնգում էր գետաձի, սիրուն փռվում։ Ուֆ, կա թե չկա։ Այ էս ջուրը, այ էս ջրի կողքերը սենց չէր ընդով։ Հրեն, հրեն։ Հրեն, տես։ Պարկած իր հավեսով։ Ես իմ, հələ։ Էլի եկանք եղնիկների։ Բեգեմ, ամին նստեր էսը, բեգեմ մոտի գնամ, արի։ Արի։ Չէ, հենա տես բանին ասում եմ մի բաց։ Բեգեմ մոտի չես նայում։ Ուրա բեգեմ մոտը։ Հենա։ Լավ, ինչ է։ Եկար դու։ Եկար դու։ Գնացինք։ Քան ամենավերևն է։ Լիլիթ, այս կենդանիները բա որտեղ են։ Բայց մեղքս են գալի, գիտես, չէ։ Հա։ Փակի տակ է։ Պատկերացնում ես, բացել է։ Բացվի փախնում, չէ։ Բա։ Բանի նման է։ Ալեքս, լայն փոքր եղնիկին, ոչ դու ոչի։ Վայ։ Հələ։ Փոքր չկա։ Չէ, Ալեքս, գնացինք։ Վայ, վայ։ Լավ են այս եղնիկով պոչելները։ Հա։ Լիլիթ, մի ինչ։ Մի հատ է, մի հատ է։ Հեսա ցուցանակը։ Հեսա կապիկները վերևն են, իրանք ուզած Հա։ Սպասեք, էլի։ Ալեքս, թող էդ չի կարելի, բալա։ Ցավ Ես մի անգամ ես Դու մի ուրիշներից ընդօրինակի է, դա լավ բան չի։ Հա, տես եղջեր ունա։ Եղջեր ունա։ Եղջեր ու անայի։ Այն ախոշոր։ Պոզերով։ Լիլիթ, հիմիկա էս գնանք։ Ցանկ ու պարզվում է, այսքան մեծ տարածքը եղջերուինն ա սիրուն, ցանկապատած, ներկած, մալադեց։ Եկել ենք հասել փղիկին։ Փղի մոտ ենք, թե սխալ եմ հիշում, Լիլ։ Հա, փղի մոտ ենք։ Ոխ ջուր։ Մեկում ջուր։ Խնդրեմ նորակառույցը։ Այնտեղ լավ տեսնենք եղջերուների։ Ոնց անենք, որ մենք ընդի ունենանք մի բան։ Շատ չէ, մի 50 քառակուսի։ Շատ չէ, մի 50 քառակուսի։ Վայ, հեչ համով չի։ Մասիվի ջուրը մեր ջրի նման համով է։ Լավ է, չէ։ Փիղիկ։ Ասա փղիկ։ Որտեղ է։ Где ты? Գնանք հետո կիջնենք։ Բայց դե սիրուն ներկել են, մալադեց։ Հասակը։ Ինձ հասակն ու քաշն էր հետաքրքիր, հələ մի հատ նայեք, էլի։ Այ մայրիկ ջան։ Ստեղ սենց հավեսով պահեր։ Հուսանք հետ գալուց փղոն կլինի։ Ոխ Տեր Աստված, ինչ լավ է այս ստադիոն ես անցել եմ։ Ստեղ է կապիկները, հա, էլի ճիշտ եմ հիշում։ Եկել ենք հասել կապիկներին։ Վագրը դեպի ձախ կողմն պետք է լիներ։ Ալեքս, արի նայ։ Եկավ։ Նայում ես, Ալեքս։ Ինչա։ Լիլի, Լիլի, Լիլիթ, ստեղ Ալեքսս։ Լիլի։ Ահա, ահա, սպաս նկարը։ Հա, այս դու Ալեքսի խաթր ես այդքան է նկարում, որ ուղարկես, հա։ Հələ պտտվի։ Պտտվի, թող քեզ նկարի, նայ Լիլիթ։ Պապիկիս էլի հետ։ Всё, նկարեց։ Կարմիր գրքում գրված քարայծ, հա, Լիլ։ Բայց մոտենանք, մի հատ կարդանք նոր, Հա։ չսխալվենք, հա։ Ինձ թվում է դու սխալ, ինչ հավես եղանակ ա, ժողովուրդ, քամի, հով, զով, հեչ չես ասի, որ ընդեղ է բաներ են փսփսում, Ալեքս, ես լսում եմ։ Հեչ չեք ասի, որ ցերեկը ես իմ թե ինչ է։ Հա, այն մի կողմով կգնանք։ Ես էլ։ Ու վագր։ Վագրիկ։ Մոնիկա, պտտիր վագրի գլուխ։ Հիշում ես ոնց էինք այն մեր թվերին բալետ արած Ֆորտ Բոյար նայում։ Ես որ ես շատ եմ նայել։ Ես ամեն շաբաթ սպասում ենք, երբ Ահա։ Կիրակի էր, չէ՞։ հա, կարծեմ, հա։ Տանգոն մենակ չեմ պարում, տանգոն սրտեր է գերում։ Այն ով է, այն ով է, այն ով է։ Խառնա տղես։ Արջ, էլի արջ։ Ասեք, որ արջերը լավն են, էլի։ Ուխ։ Սև արջուկ։ Արջուկ։ Քիչ կտպտտի։ Բայց չի կա, բայց ներկրվածը որ չկա, պիտի ուտելի։ Մամա, ես արջերից միշտ չեմ վախենում։ Հա, մի վախեց։ Կարամ բան ասեմ։ Ասա։ Այս արջերից վերցնենք, հետ նստանենք։ Մտածեցիր։ Այս լուսա։ Բայց փոքր ա, ձագ ա այս լուսանը։ Ահա, այնքան լավն է եղանակը։ 45 րոպե ա քայլը, մենք ոնց որ 3 րոպե եկած լինենք։ Էս խիճն էլ չկար։ Էս ինչ էր նա։ Առույծը։ Աղվես, չէ, կատվի տեսակ ա ոնց որ։ Եղեգնա կատու է։ Եղեգնա կատու։ Ալեքս ջան, լավ մոտիկ էլ ասիր։ Փաստոր։ Վայ։ Ոնց է հայերեն։ Նայեցի։ Նասկին հանել ա կարող ա։ Հա, ձեռք։ Մերսի, շնորհակալ։ Հա։ Էս ի՞նչն ա։ Ջրարջ։ Ջրարջ։ Շատ հետաքրքիր է։ Չէ, գենոտ, թե չէ։ Ռուսայինը գրած չի։ Գրած ա, երկրորդ ա։ Ինչ էլ հետաքրքիր են այ Լիլիթ։ Քթերին հլա, Լիլիթ, բերաններին։ Հա, իրոք, իրոք որ։ Այ Լիլիթ։ Վերջում է, սենց, էլի։ Հետաքրքիր ա քեզ, Ալեքս։ Հա։ Հա, վсё, կարևորն է դա։ Էս կամրջակն էլ ա նորություն, չէ՞։ Տեսանք Փիսոյա մալլու բանա։ Այս ա նորությունը։ Բայց սենց վերև չգնանք, Լիլիթ։ Չէ՞։ Էս էլ գնացողը չեն։ Էս լավ ա, էս սիրուն տեսարանը նկարահանում։ Հələ։ Եկել ենք վագրերի մոտ։ Էս ա։ Գնաց։ Քարես։ Գնանք առյուծին, գնանք առյուծի մոտ։ Շատ սիրուն։ Ասե պակա վագը։ Պակա վագը։ Պակա։ Բարե, պակա։ Հետո ստանամ առյուծի մոտ։ Հիմի կարծես գնամ։ Ինձ սիրուն վագրա, չէ։ Դիդի շատ բուզորգ է։ نمیگرده ما رو نگاه کنه، اینا همشون ناز کردن. Այս սաղ տարածքին է։ Այսքան մեծ է։ Եղեք, այնքան ենք ծիծաղել, ասելու չի։ Էն որտեղ կարդացինք, Լիլ, որ գրած էր այգում ապրում են 3 վագր։ Հա, հրեն, այգում ապրում են 3 ամուրյան վագրեր։ Լիլիթը, Շական ու Ամուրը։ Այնքան ծիծաղել ենք։ Խեղճ Լիլիթից ինչ վագր։ Շակա ամուր։ Ամուր, ամուր։ Խոսալով գալիս ենք, ասում ենք, հե, նա զեբրիկները։ Ալեքսը սենց համամա վագրաձի։ Ոչ թե զեբր, այլև վագրաձի։ Ալեքսը սենց համամա, դու գժվեցիր, ինչ զեբրիկ, զեբր։ Ինչքան սիրուն են, մաքուր, խնամված։ Ահա մեզ էին սպասում, որ տենանք ու բունը մտնեն։ Գնում են ինձ մոռացած։ Եկել ենք հասել առույգներին։ Գայլ չտեսանք, ժողովուրդ։ Գայլուկ ինչ տեսանք։ Սա Հա։ Էսա, գնա մոտիկ, գնա մոտիկ։ Տեսար Էլինուշ։ Էլինա, շուտ արա այդ նպստի, ես ասա խափելիա գրեշ։ Այ մոտիկ փակելու։ Բայց գալուս է Աչքերը տես ինչ տխուր է։ Լացում եմ որովհետև։ Հա։ Չէ, լացում։ Տես ինչ տխուր է, չէ, աչքերը։ Հրա դու մի հատ նկարես։ Կնկարես հա։ Մեղք ա, չէ, լավ ոնց ա նայում։ Տխուր աչքերը առյուծի։ Առյուծ ջան։ Գնանք ներսից նայենք։ Գալիս եմ։ Հա, կպտտվենք։ Ստեղ սենց բաներ։ Քարեր։ Այս ձևի առույգն ա, չէ՞, լավ է։ Ահա, ճիշտ է, այս ինձ ընկել է։ Հետ գնալու պահին առյուծը դեռ վեր կացավ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, Ազիզ ջան։ Մենք էլ ենք լավ, ես զանգել եմ։ Զանգել եմ, ծնունդ եմ շնորհավորում, խոսում եմ։ Մարդկանց մեջ Ալեքսիս եմ ման գալի, մեկ էլ իլս ասում է, Անահիտ, էդ ուր եք հասել։ Եկեք։ Մտնենք տենանք վերա կացել, հա։ Չէ, քնած է։ Քնած ես, առույգ ջան։ Հա, թող քնի։ Լավ, դե պակա։ Ճիշտ ասած, չգիտեմ, ոնց որ վլոգը նայեցի, իմացա ստեղից, մի տեսակ մտածում եմ, որ անպայման կտենամ մասիվ։ Տեղից եք, հա։ Մասիվից։ Մենք էլ մամաս լռեցի։ Հա։ Մենք էլ ենք, ստեղ ենք, վաղը գնալու ենք մեր Լոռի։ Եկանք Ստեփանավանը տեսանք, ինքան նայեցիր, ասեցի Ստեփանավանը, Ստեփանավանը։ Հա, լավ նայեմ։ Ես էլ վաղն եմ գնալու տեսնեմ։ Լիլիթ հետ։ Այ Ալեքս ջան։ Դե լավ մնացեք։ Դուռը բացենք։ Ոնց բաց ես, փակած է։ Սիրելի հետևորդներ։ Մեր Լիլիթի հետ քայլում ենք, մեկ էլ մի հատ հաճելի կին, անունն էլ չիմացանք, չէ՞ Լի։ Մարինե, տես։ Ասում է, Անահիտ ջան, հարսի աղջկա փեսայի հետ, ասում է, դուք էլ Լիլիթն եք։ Լիլիթիս էլ ասում եմ, ոնց ասիր, Լիլ, կշփվենք։ Հիմա ասի կոմենտներով կշփվենք։ Ով է։ Գնացինք, հաճելի էր շատ, Տեր Աստված, շնորհակալ եմ քեզ։ Լսիր, Ալեքս, առույգ ջան։ Կենդանիների արքան, Ալեքս։ Ուֆ, լավն ա, չէ՞։ Գնացինք, արի։ Վախեցան, ժողովուրդ ենք ու գնացինք։ Բա, ստեղ են ասում է, սարը սարին չի հանդիպի, մարդը մարդին կհանդիպի։ Լիլիթիս հետ կենդանաբանական։ Մերսի, ստեղից եք, հա։ Ձեզ էլ լավ օր։ Էս էլ մի ուրիշ հետևորդ ասում է, բարև ձեզ, բլոգեր շատ ջան։ Այ մամա ջան։ Այնքան ասի սիրելի հետևորդներ, մի հատ էլ ուզեմ նկարել։ Մի հատ նայեք ոնց է գալիս։ Արի, արի, արի։ Ախր խի չեք թողել, մոտիկ գնանք։ Ինչ լավն է։ Արի, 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 վագր։ Վագրի մոտից չենք կարող մենք կողմ գնանք, որովհետև քայլում ա ու քայլում։ Ուֆ։ Ընտիր էր, չէ՞։ Ասում տան ասես Լիլիթ, նա։ Լիլիթը, ամուրը, շական։ Վագրները։ Գնացինք։ Այ այս մանր մժեղիկները ինձ կծում են։ Հաճելի էր, ամենալավն էր, չէ՞։ Արի։ Գնացինք։ Տպավորված, հավես պահեր։ Վաղ ստեղ էլ կարանք սիրուն նկարվենք։ Երեքով մենք չնկարվեցինք ոչ միտեղ։ Ժողովուրդ։ Դու էլի տարվել ես Վագրով, հա? Դու էլի Վագրով ես տարվել։ Հրեն, էն էլ ամուրն ա երևի։ Մնաց շակայն։ Լիլ, այ էս ֆոնը սիրուն չի, սենց կանգնենք նկարվենք։ Չէ՞, լավն ա, չէ՞։ Վախ չհասցրի։ Ծիտիկը հնենց սիրուն ուտում էր։ Իջանք։ Գնանք էն մի թևը նայենք։ Գայլերին եք փնտրում։ Բայց մի հատ հարց ա առաջանում, բա էն վերևը ինչ կար։ Ինչ։ Բաներ կանեն։ Էլի։ Խոզուկներ, չգիտեմ ինչ էր այդպես բաներ։ Խոզուկներ, խոզուկներ։ Ով։ Խո, ես ինչ հով ա։ Վախ, լավ, ոնց որ գիտաս։ Ախ, ոնց որ գիլաս ելնի։ Փշոտ։ Էս բան, էս ինչու, էս ինչի ձենն ա, առույցի։ Առույցն ա։ Առույցն ա, բա մեր մոտ էր, որ լեզուն կապեր Բա այնտեղ։ ժամին ա վերկյան, չէ, խիշլիկ են։ 7-ից հետո, 8-ից հետո։ Ուզենաս այդ Դե։ Հա, որ չկպեն, ինձ չուտեր կսիրեի։ Ուխ, հեչ չեմ ասի, որ այսօր 30 աստիճան շոգ էր Երևան։ Ու ես Բաղրամյան պողոտա եմ, ոնց էի վառվել արևի տակ, վայ, վայ, վայ։ Ահա, ես կողքը եկանք հիմա էլ։ Ահա, ես ինչ հավեսով։ Ճամփեք, հա։ Էս ինչն է ստեղ։ Էլի եղնիկներ են։ Ուֆ, այ։ Դենդրոպարկ բերում են պոնի, գիտես, չէ՞։ Հա, իջը, իջը։ Ես ռիթը թանգարանացոր, ես ռիթը Ալեքս, Սրանց չեմ սիրում, է շակալներ։ Արի հլա այ շակալ։ Մի ասա տենց բան, բան չես, լավ չէ։ Ալեքս, Բարև։ Պլիվետ, շակալ։ Շակ։ Իր անունը շակալ։ Շնագայլ, Շնագայլ։ երևի շնագայլ։ Ականջներին։ Ականջները շան նման էր, բերանը գայլի։ Մենք վաղը ստեղ Իջնենք սենց լի։ Էս էլ երկուսը կար։ Իզոր չբարձրացանք, շակալ տեսանք։ Հիշում որ մենք միասին փախնում ենք։ Էլի կփախնենք։ Խոսքի տպավորությունը նենց ոնց որ անտառի մեջ էլի, չէ՞։ Այս ծառեր մառերը որ կա։ Ու լավ ա, որ հով ա շատ։ Այ սիրելիներս, էս ինչ բախտ ունեինք, որ շոգ չէր, Լիլիթի հետ էլ խոսում ենք ու ասում ա, նախորդ անգամ ասում ա մենք արևին եկանք, Ու շոքել էինք, հոգնել էինք։ Մի հատ նրանց նայեք։ Հիմա ինչ ասեմ, եթե որոշում եք գաք կենդանաբանական այգի, փոքրիկ խորհուրդ, երեկոյան կողմ եկեք։ Լիլ, կարող է այս ծառի տակ մի քիչ նստենք։ Վրազ ես։ Դե եկեք մի քիչ նստենք։ Հա։ Ահա։ Լիլիթը մեզ հուշեց, որ կենդանաբանական այգի կարանք գանք կեսօրից հետո։ Մենք եկել ենք 6-ին, պայմանավորվել ենք մուտքի մոտ։ Այս իմ պարտաճանաչ ընկերուհին 15 րոպե շուտ եկել էր ու շատ-շատ ճիշտ որոշում ա, որ կենդանիները զարթնած լինեն ու առիթից ելնելով Լիլիթին ինչ ասենք, Ալեքս։ Շնորհակալություն։ Ահա, ապրես Լիլիթ ջան։ Գրառումների բաժնում ինձ գրել եք Լիլիթը ինչ ա աշխատում։ Ես ինչքան էլ ուզում ա մարդու հետ մոտ լինեմ, շատ սիրեմ ու հարգեմ, երբեք գիտեմ ես ինչ ա աշխատում, բայց առանց իրա թույլտվության իր անձնականը չեմ էլի բարձրաձայնի, սենց ասեմ, ինքը հաշվապահ ա աշխատում։ Եթե այդքան Հաշվապահների ընտանիքում։ Հա, ընտանիքով իրանք հաշվապահ են։ Եթե հետաքրքիր էր, էդ էլ ձեր հարցի պատասխանը, երբեմն ինձնից հարցնում եք այն ձևի բաներ, սիրելի հետևորդներ ջան, որ ես իրավունք չունեմ բարձրաձայնելու, մինչև տերը թույլ չտա։ Մի համքայլը մենք համասման այդ գրառումներիդ մեջ սենց բան եմ տեսել, ասում են, դե ես ինչ իրավունք ունեմ պատասխանեմ, ասում եմ, չէ, արխային, մի ես սենց դուխով հավեսով ասում եմ։ Այդքան բան, նենց որ այսօր հունիսի 5-ին շատ հավես ու հաճելի իրոք օր ունեցանք, Աստված էլ այնքան շատ մեզ սիրեց, որ իրիկունը դաժե տոթ չի է, նենց հավես եղանակ ա։ Պահի տակ Անձրև էլ չեկավ։ Պահի տակ ոնց որ Ստեփանավանի քամին տա։ Այ այդ ձևի լավ եղանակ ա ու շնորհակալ եմ Լիլիթին, որ մեր օրը լավ դարձրեց։ Չէ, խի։ Որ մեր մեծերը ոնց են ասում, ոչ հորս կողմից ես բարեկամ, ոչ մորս, բայց շնորհակալ եմ Աստծուն, որ մեր կյանք բերում, ճանապարհները մեր հատում ա, այ այս ձևի լավ, բարի մարդկանց հետ մենք էլ ինչ անենք։ Բարի լինենք, սիրենք իրար, հարգենք իրար ու քննադատություններից զերծ մնանք։ Չգիտեմ, այս պահի համար այստեղ սիրտս քաշեց, որ նստեմ, այսքանը ասեմ, այս վլոգը առանձին կլինի, իսկ հունիսի 5-ի վլոգը դե պարզ ա առանձին կա նկարահանած։ Այսօրվա իմ առավոտը մի քիչ ուրիշ ձևի էր սկսվել ու ես ասում էի, Տեր Աստված, այսքանից հետո կարամ գնամ գազանանոց ու քայլեմ։ Գազանանոցը, մամ։ Բայց եկանք, կենդանիները մեզ ուժ ու էներգիա տվին, ոգեշնչեցին, հա, ինձ էլ վագրը, վագրը մի ուրիշ էր։ Ալեքս, քեզ ո՞ր կենդանին դուր եկավ։ Վագրը ու կապիկը։ Ու կապիկը։ Ու ալյուծը, է։ Ու առյուծը։ Հա։ Ու շնորհակալություն Լիլիթին։ Խնդրում եմ էլի։ Ահա։ Այստեղ մեր մանկությունը հիշեցինք, լցնովի պաղպաղակ կերանք հավեսով։ Չէ՞, Ազի։ Հա, շատ լավ, սիրուն, լավ պաղպաղակ է։ Մամ, կարանք էլ գնանք, թե չէ։ Համբերի մի քիչ նստենք։ Այս պահի համար այսքանը։ Սրանից հետո թե կնկարեմ, թե չէ, իրոք չգիտեմ։ Տեսնենք ոնց կլինի։ Իրիկվա հովի հետ։ Հələ մի տեսեք, էս ոնց ա բազմել։ Էս ոնց ա բազմել։ 8:30 ա, մենք դեռ գազանանոցում ենք։ Էդ ի՞նչ ա, պավլին, սիրամարգ, թե ուրիշ բան։ Մարդ չի, սա նայեմ։ Էս ի՞նչ ա, բա։ Պսակակիր կռունկ։ Պսակակիր կռունկ։ Լիլի, կուզենայի գնայինք հյուրանոց։ Կռունկները շարան շարան կրկնչին ու եկան։ Գարուն եկավ, գարուն եկավ, անուշ կանչին ու եկան։ Ջան, ջան մերենիմ, ձեր ձենիկին, այ կռունկներ, նախշուններ։ Արի, արի, գալիս եմ, մթնեց։ Յարապ տեսակին, բալիկին։ Գնանք, տենանք փիղը կա։ Կապիկներն արդեն քնում են։ Շունգը չունգը, վեսելը живём։ Չունգը չունգը, վեսելը поём։ Չունգը չունգը, վեսելը живём։ Չունգը չունգը, ոխ փղիկը, վեսելը поём։ Լա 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 լա։ Շունգը չունգը։ Ապրես, որ զարթնեցիր։ Ապրես։ Նայ մեզ, Ալեքս։ Դե արի նայ։ Այ նայ, տես կնճիթը ոնց ա շարժում։ Նայ, ուր ա կնճիթը։ Հենա։ Ահա։ Չեմ լսել իրա ձենը։ Փղիկն եկել, մեր մոտ խաղիկներ ա տալիս, հավեսով, սիրուն։ Գնում ա, պտտվում, գալիս, նորից գնում, նորից գալիս։ Այնքան հավես ա։ Ընտիր։ Իրիկունով գալը հրաշք ա։ Գետաձին էլ ա ջրից դուրս եկել, իրա համար ինչ ա անում, չգիտեմ։ Խոտ ա ուտում, բայց արդեն մթնեց։ Գնացինք, շատ շնորհակալ ենք, շատ գոհ ենք, շատ, շատ տպավորված եմ։ Երևակայի ինչքան անգամ մենք եկել ենք գազանանոց, սենց վերևով գնանք, Լիլ։ Չէ, Ոնց գնանք։ Վերևով գնանք։ Կարանք սենց, ոնց ես ուզում ասա։ Ոչ մի անգամ։ Յո, չի կարելի։ Եվան ա զանգում, երևի սպասում է։ Ես առաջ գնամ, դու խոսա։ Ոչ մի անգամ այսքան տպավորված չեմ եղել, կենդանիների բոլորի հետ շփվեցինք, բոլորին համ կիսաքնած տեսանք, համ էլ ոտի վրա տեսանք։ Իմ համար դա մի յուրահատուկ հաճույք էր։ Կապ չունի, որ տարիքդ մեծ ա, կարաս սենց բաներից ուրախանաս։ Չգիտեմ, ես ինձ սիրում եմ միշտ էլ մանուկ զգամ, թե հոգով, թե իրականում, ու մի ուրիշ հաճույք էր այսօրով ստեղ գալը, քանի որ վաղն արդեն ճանապարհները լրիվ ուրիշ տեղ են տանելու։ Հիմա գնանք, գնացինք, գնանք տենանք, էլ ինչ ենք անում, սիրուններս։ Այգին։ Երբ ա փակվում։ 9-ին։ 9-ին։ Հա մի քանիսն էր, լի։ 9-ից 5, հա, այսքան մնացին։ Այսքան մնացին, այո։ Ու օձերին էլ չգնացին։ Օձերի մոտ մտել եք։ Չէ, չենք մտել։ Բանը մոտ է։ Հա, կոմսերի մոտ է։ Շենքի վերջը դա։ Շնորհակալ եմ։ Գնանք օձերին։ Օձերին էլ մոռացել ենք, բա տաքսի։ Տաքսի միջև գա դուք կնայեք, ես վախենում եմ, չեմ մտնում։ Չէ, մեկս մտնել, ուրիշ։ Մեկս մտնել։ Եկես վանդակին մեջ Հա։ վախենում եմ։ Չվախենում։ Չէ, դե ուրեմն քուխաթեր, համար քեզ մենակ չենք թողում, մենք էլ չենք մտնում։ Այդի, չես կարող իմ հետ կորացնել։ Չէ, Ալեքս, Լիլիթն իրա տունն է։ Դուք մտեք, ես Չէ, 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 Դե լավ, ուրեմն երկու րոպեվ կմտնեմ։ չէ, չէ, չէ։ Ես քո հետ կմտնեմ։ Եթե ընկերով է, ընկերով է, եթե չէ, ուրեմն չէ։ Կարանք եւ չմտնենք, հա։ Ձեր խաթր վախս կհաղթահարեմ։ Ես ուրիշս եմ մտնում, թե գայասես շատը, չէ, մենք մտնում։ Վայ, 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 վայ։ Գնացինք։ Գնում ենք օձերին։ Այն էլ պարապ։ Մեր սրտով եղավ, Լիլիթը վախում էր։ Սերի Օպել, Լիլիթ։ Սերի Օպել։ Գնացինք։ Բայց փակ էր, ես կմտնեի ձեր խաթր, բայց փակ էր, շփացում եմ։ Ոյ, 12 րոպե պետք է սպասենք։ Չէ, ոզնի չկա տեղ, Ազիզ, արի։ Փակ էր օձերը, կենդանաբանական այգին, մինչև 9-ն է բաց։ Ես չիմացա այդ ոնց թռավ ժամը։ Այսքան։ Վախ ապրես։ Եկեք ավտոբուսով Իրոք գնանք, էլի։ Արդեն տաքսին կանչել է, Գնացինք։ միասին գնալու ենք։ Իմ Հա։ վրա է Հա, ուղարկեմ, ես վաղ ուղարկեմ, որովհետև մինչև 3 կգնանք։ Հա, հա, հա։ 11-ի կողմը որ Հա, ես հարմարա, ոնց հարմարա։ Գնացինք։